Քաջ մարդիկ, մե բան ըսիմ, չնեղենաք, տղեկներ, ներողություն կխնդրեմ ու կսիմ։ Առաջ որ մարդիկ կաբրվեն, ամեկուտուր, ամեկ գամպրշուն է դա էր։ Մգա ամեկուտուր տուզիկ է, գամպրներ չկա։ Տուզիկներ ելած եղած է նախարար, եղած է մինստր, գամպրներ եղած է աղքատ։ Մշեցիններ թասիբով ժողովուրդին, աննամու ժողովուրդ չկա մշեցիների մեջ։ Հասկացար, դահիճի նման կպաճին պատիվ պահանջելու համար։ Մշեցիններ և աշխատողին, և հույրացերին, և մարդացերին։ Մշեցին մարդկան եք ես մշեցին, որ հարցակնես արմատներ կերտա դավաճանի վրա։ Հասկացա՞ր։ Ты смотри внимательно, Левон джан, смотри внимательно. Это ты ни в одной книге не прочитаешь. Нет, нет. Это мы передаем от отца к сыну, от сына к внуку. Ты тоже расскажешь своим детям. Քաղկցու հարսն էլ քնել է անուժ։ Ինստագրամից հոգնել էր, պառկել էր շատ ուշ։ Ցերեկը կգա, ախր կզարթնի։ Կոֆե, ինտերնետ ու օրը կանցնի։ Խոսք ու հրամանն առել է ձեռքը, աման լվալն է, ամուսնու հերթն է։ Գյուղացու հարսն էլ կալոշնին հագած, ղմուն արտերը ծարավ ու հոգնած, սևացել է կիզիչ արևի շողքից, մարդ չարանց կեղնի, անցնի կողքից։ Ոչ պուտրան կօգնի, ոչ էլ տանալնին։ Ամբողջ տան գործն է խեղճի շալակին։ Քաղկցու հարսն էլ շորտիկը հագած, ոնց է հրճվում, նստել է գահին։ Շատերն էլ գյուղից եկել են քաղաք, մարգարինից դարձել են անխոր կարագ։ Այստեղ են երգում վայ վայ վույ վույ, դե դիմացիր իմ խեղճ կիսուր։ Այս տողերի հեղինակը, ինչքան ինձ ծանոթ է, Դավիթ Գուրղինյան, Բուռնաշետից, մեր հարևան գյուղից։ Հարգանքներս, իրան երբեմն տեսել եմ, հիմա չեմ տեսնում, երբեմն տեսնում եմ իր գրածները, այդ հումորով, իրոք մի այլ տեսակի ժպիտ էր պարգևում բոլորին։ Իսկ ինչ եմ ուզում անդրադառնալ, եթե այսպես սիրուն տողեր գրված, պահպանված կան, կարող եք ինձ ուղարկել գրվածներ, կկարդանք մեր, կարող է նաև չտպված լավ մտքերը, կապ չունի որտեղի հայերին, խտրականությունը միշտ ասել եմ չկա, մեր ազգը միակն է, ուղղակի բախտի բերումով ապրում ենք աշխարհի տարբեր ծայրերում։ Մեզ միացնում է Յան ազգանունը ու կարևորը մեր լեզուն։ Մենք պետք է այն պահենք, պահպանենք։